Օրերս հաղորդավարուհի Հրաչուհի Ութմազյանը նշում էր ծննդյան տարեդարձը։ Հրաչուհուն շնորհավորում էին նրա կոլեգաները, ընկերները, բարեկամներն ու ուսանողները։ Ինչպես իրենք էին նշում, շատ ուրախ են, որ իրենց կյանքում կա Հրաչուհի։ Գրառմամբ և լուսանկարով է նաև հանդես եկել հաղորդավար Արման Մարգարյանը։ Նա Հրաչուհուն շնորհավորելիս մասնավորապես գրել է, «Քչերը գիտեն, որ մենք ողջ մանկություն ենք ապրել ու մեծացել միասին. Ով կմտածեր, որ այսօր 36-ամյակիդ իրար հետ բեմ ենք կիսելու. Շնորհավոր, Արևս»։ Հիշեցնենք, որ Հրաչուհու ծննդյան օրը Արմանն ու Հրաչուհին վարում էին քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ Մխիթար Հարապետյանի հարսանեկան արարողությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։